Dau țahcărții, văd bicșcă. Văd și mi-at, cereu-mi. Nărâi, dar dacă am boștară. Այնուհետև Սարգիս Երիցյանը զրույցը շարունակեց հարևանի հետ, միասին հաշվարկեցին գյուղացիների կրած վնասները։ Հետ լիշ ենք անեն, ասեն ձեռներ զած, թե ծարած մնալ տինք, միշտ մյուս տարին։ Թոշակյումուդին կապրես, կասնաս, բա դու իշկ անես ենց մնակերնի։ Այդ ինչ ա, 35,000 դրամ, 35,000-ով ինչ կարաս պահես։ Տարվա այս շրջանում Սեյրանևոյանը թողնում է Վանաձորի բնակարանը և գյուղում զբաղվում այգեգործությամբ, հպարտությամբ պատմում է, որ իր այգում կարելի է նույնիսկ բամիա և սմբուկ գտնել։ Բայց այս տարի լավ արդյունք չի ակնկալում, մշտական անձրևները ամբողջովին փչացրել են բերքը, հատկապես միրգը, հնարավոր չի եղել պայքարել նաև վնասատուների դեմ։ Ամեն ինչ կարելի անել դեղը, բայց դեղը անել անձրևը կարելի սա թա մաքրում ա։ Անտեղի մեր փողը տանք դեղ առնենք, բերենք բան անենք, փոշոտումն է կարևորը, որ փոշոտման մար ինչ կա, քամի տիսանի, որ փոշոտում կատարի, ճանջը դուս չի գալի, որ ճանջը փոշոտում անի, ես կարամ վինտիլյատր բերեմ բաղա չեմ, զման չի կա, հաղորդում են, որ ծիրանը դառնալու է 500 նվազագույնը, բայց ես իմ կարծիքով արդեն 1000 կդառնա, քանի որ էլի հաղորդեցին, որ սաղ թափեց։ Ինչ վերաբերում է ցանկատարածություններին, ապա գյուղացիներից շատերը նոր են ցանկս կատարելու։ Եղանակը շատ խնգարեց, դե տես քանի օրա կանգնել, այդա մի գործը հետ ընկա, բայց ով հասցել է, քիչումի ճայերա, նոր են անելու շատը։ Բայց խոսքը վերաբերում է միայն տնամերձ հողամասերին, վարելահողերը այս տարի չեն մշակվել։ Գյուղացիների մտահոգությունները նույնն են, ասում են, որ հողը վարելու համար գյուղտեխնիկան հարևան ակներից են բերում, ինչը բավական թանկ է նստում իրենց վրա։ Ասում ենք հացը թանկ է, թանկ է, խիչտ է թանկը, սպասում ենք, որ արտասահմանից հաց գա, որ դաշտի վերեն գածա, որովհետև չի կարում գյուղացին վարի, չի կարում ցանի, հնարավորություն չունի, սաղ թանկ է, որովհետև ուշադրություն չեն դարձնում, հողը պետք կա, հաց տա, ոչ թե խոտ տա։ Գոհար Ոսկանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։